Աստծո զավակը ըլալու փաստը։ Բժշկություններն ու հրաշագործությունները երբեք փաստ չեն, որ մենք Աստծո զավակն ենք։ Փաստը, որ Աստծո զավակն ենք, սիրելն է Հիսուսն ու մարդիկը, աղքատն ու որբը, ծերուկն ու տկարը։ Պողոս առաքյալ կհաստատե, որ ոչինչ կարժենք, եթե երբեք լեռները տեղափոխելու չափ զորավոր հավատք ունենք, բայց սեր չունենք։ Ա Կորինթացիների 13:2 Սերն է ապացույցը, որ մենք Հիսուսի աշակերտներն ենք։ Հովանու 13:35